Ողջույն բոլորին։ Այս տեսանյութում լուսնային 17-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է դեկտեմբերի 9-ին ժամը 17:10-ից մինչև դեկտեմբերի 10-ը ժամը 18:05 րոպեն։ Լուսնային 17-րդ օրը ազատագրման և ուրախության օր է, հաջողակ և օգտակար ստեղծագործական աշխատանքների համար։ Ուրախության օր է և էներգիայի ավելացման օր, բայց պետք է հիշեք, որ չպետք է օգտագործեք անհիմն։ 17-րդ լուսնային օրվա ընդհանուր բնութագիրը։ Այսօր կարող եք վազել, ցատկել, զվարճանալ, ինչպես նաև կարող եք կարդալ հումորային պատմություններ, բանաստեղծություններ և անեկդոտներ։ Փորձեք ամեն ինչում ուրախություն տեսնել և իհարկե ծիծաղ։ Փնտրեք միայն ուրախություն և ծիծաղ ամենուր։ Կազմակերպեք հանգիստ, ինչպես նաև կարող եք վայելել անուշ գինի։ Որքան հնարավոր է շատ ծիծաղեք։ Ուրախության օր է, որում անգամ հորետես մարդիկ վերածվում են լավատեսների, ովքեր ապագան տեսնում են շլացուցիչ և փայլուն։ 17-րդ լուսնային օրը նաև կոչվում է զանգեր, սա կարելի ասել ներքին թրթռում է։ Դուք պետք է համահունչ լինեք և ներդաշնակ այդ օրվան, այդ ուրախությանը, և ամեն ինչում տեսնեք հումոր, ուրախություն և ծիծաղ։ Համարեք այսօր ապրիլի 1-ն և ուրախացեք լիաթոք։ Եթե հումորի պակաս եք զգում, միացրեք որևէ հետաքրքիր հումորային ֆիլմ, մանրապատում և նայեք։ Կարող եք նաև այցելել որևէ թատրոն, հումորային երեկոների, հավաքվեք ամենաուրախ մարդկանցով և ուրախացեք, թեկուզ ամենաչնչին բանի վրա։ Ոչ մի լուրջ գործ, գործարքներ և պայմանագրեր, ոչ մի պարտավորվածություն, ոչ մի փոխհրաձգություն կամ կրակոց չի լինի։ Հնարավոր է, որ դեռ լիալուսնից մնացած լինի որոշ ագրեսիվություն, բռնություն, ծեծկրտուք, ալկոհոլի հետևանքներ։ Փորձեք տիրապետել ձեզ։ Այսօր շատերը ոգեշնչված կլինեն ստեղծագործելու համար, ինչպես նաև այսօրը կարող եք ձեր աչքերում լինել վարդագույն ակնոցներ և չտեսնեք շատ բաներ, տրվեք զգացմունքներին։ Ամենակարևորը, հարկավոր է ուղեղը միշտ ծառը պահել։ Լավոր է նոր բիզնեսի համար հիմք դնելու համար։ Դուք պետք է պատրաստ լինեք այն փաստին, որ 17-րդ լուսնային օրը սկսված ոչ մի բիզնես չի ընթանա այնպես, ինչպես պլանավորված է և անընդհատ ճշգրտումներ կպահանջի։ Այնպես որ այսօր միայն բիզնեսի կամ նոր գործի հիմք կարող եք գցել, նայել, հաշվարկել և այլն։ Այսօր մարդիկ կարող են լինել շատ զգայուն, ցուցադրեն իրենց զգացմունքները։ Այսօրը շատ լավ է նաև ամուսնությունների համար, նման միությունը երկար կլինի և սերը երբեք չի մարի։ Բայց շատ կարևոր է, որ վերահսկեք ձեր զգացմունքները և անուղելի արարքներ չգործեք, սա վերաբերվում է սիրային հարաբերություններին, քանի որ կարող եք զգալ, որ սխալվել եք։ Ինչպես նաև պետք է հետևել ձեզ, շատ ալկոհոլ օգտագործելու զվարճանքների ժամանակ, որպիսի չվերածվի անկարգությունների, կռիվների և հարբեցողության։ Լուսնային 17-րդ օրվա խորհրդանիշն է նաև խաղողի ողկույս, ահազանգ և զանգ։ Հղիություն և բեղմնավորում։ Չնայած անհանգամանքին, որ լուսնային 17-րդ օրը կարելի է մի քիչ գինի խմել, ծնողների համար ավելի լավ է զերծ մնալ ալկոհոլից, եթե նրանք որոշում են երեխա ունենալ։ Հակառակ դեպքում նա կարող է մեծանալ որպես հարբեցող և խաբեբա։ 17-րդ լուսնային օրը ծնված երեխաները շատ երջանիկ են ընտանիքում։ Աղջիկները մեծանում են որպես հավատարիմ կանայք և լավ մայրեր։ Երբ գտնում են իրենց զուգընկերոջը, ապա դրանից հավելյալ էներգիա են ստանում և ամբողջ կյանքում սնվում դրանով։ Եվ եթե ճակատագիրը նրանց չի միացնում, ծանոթացնում որևէ կողակցի հետ, ապա նրանք կարող են թույլ մնալ ողջ կյանքի ընթացքում։ Նրանց համար, ովքեր ծնվել են լուսնային 17-րդ օրը, ճակատագիրը պատրաստել է երջանկություն և բարգավաճում։ Ճիշտ է, լիակատար երջանկության համար դուք պետք է գտնեք ձեր զուգընկերոջը, քանի որ առանց ձեր երկրորդ կեսի դուք կկորցնեք ձեր էներգիան և ուժը։ Այսօրը ծնված մարդը սովորաբար կյանքում հաջողակ և երջանիկ է, եթե ծնունդը շաբաթ օր է։ Դա կարող է հղի լինել անհաջող լինելու վտանգով։ Նա մշտապես կողակցի կարիք է զգում և երբ գտնի իրեն ամբողջությամբ կնվիրվի։ Միայնակ նա վերածվում է թույլ, անվստահ մարդու, ով որպես կանոն կյանքում ոչինչի չի հասնում։ Ինչ ուտել։ 17-րդ լուսնային օրը լավագույն ժամանակն է տոնական սեղանի համար։ Այսօր արժե ուտել այն ուտեստները, որոնք ամենուր չեք եփում։ Գլխավորն այն է, որ այն համապատասխանի ձեր ճաշակին և խորհրդանշի ձեզ համար տոն, ուրախություն և ներքին խաղաղություն։
Փորձեք ձեր ճաշացանկում ներառել հնարավորինս շատ մրգեր, հատկապես խաղող։ Մազերի խնամք, սանրվածք։ Այսօրվա սանրվածքը ձեզ համար բարենպաստ կլինի, եթե հաջորդ ամսվա ընթացքում չեք պլանավորում որևէ մեծ փոփոխություն ձեր կյանքում։ Խոսքը վերաբերվում է միջազգային ճանապարհորդություններին, բնակարանի փոփոխությանը, նոր աշխատանքի անցնելուն և ամուսնությանը։ Եթե մոտ ապագայում ամեն ինչ կանխատեսելի է և անակնկալներ չեն սպասվում, համարձակորեն կտրեք ձեր մազերը։ Դա կնպաստի ձեր լյարդի և աղեստամոքսային տրակտի մաքրմանը, երիտասարդացմանը և ինքնազգացողության բարելավմանը։ Մազերները կտրելով դուք կզգաք էներգիայի ալիք, կզգաք աննախադեպ ազատություն, կդառնաք ավելի հանգիստ և անկաշկանդ, մարդիկ կգրավեն դեպի ձեզ։ Այնուամենայնիվ դուք պետք է հրաժարվեք սանրվածքից, եթե մոտ ապագայում պլանավորեք ճանապարհ, օրինակ մեկնել մեկ այլ քաղաք կամ տեղափոխվել այլ բնակարան։ Ճանապարհին կարող են տհաճ անակնկալներ սպասվել, որոնք կանխելու համար ստիպված կլինեք մեծ ջանքեր գործադրել։ Եթե դուք պլանավորում եք ամուսնություն կամ անցում կատարել այլ աշխատանքի, ապա այսօր նույնպես չեք կարող սանրվածք անել։ Վտանգում եք ձեր հարաբերությունների կայունությունը և ֆինանսական վիճակը։ Մազերի ներկում, եթե ցանկանում եք շտկել հարաբերությունները ինչ-որ մեկի հետ, ապա կարող եք ներկել ձեր մազերը։ Այսօր ձեր մազերը ներկելուց հետո դուք կկարողանաք ներողություն խնդրել այն մարդկանցից, ում առջև ձեզ մեղավոր եք զգում, և անպայման ձեզ կլսեն և կներեն։ Մուգ գույնի մեջ նույնիսկ բնական ներկերն այսօր չի կարելի ներկել, նաև խուսափեք սինթետիկ ներկերից։ Բիզնես և աշխատանք։ Հիանալի ժամանակ է գործնական շփման, նախնական բանակցությունների, բայց ոչ վերջնական որոշում կայացնելու համար։ Փորձեք հապճեպ որոշումներ չկայացնել։ Արդյունքում այսօրը կայացված անպատրաստ ու վատ մտածված որոշումները, ինչպես նաև պլաններն ու նախագծերը, կպարունակեն լուրջ սխալներ, որոնք միայն հետո կհայտնաբերեք։ Հիանալի օր է ստեղծագործողների, հատկապես գրողների համար։ Անձնական կյանք։ Հիանալի օր է նոր ծանոթությունների, նշանադրության և ամուսնության համար։ Լավ է գրանցել ամուսնությունը, բայց փոխադարձ սիրո վրա հիմնված, ոչ թե կրքի ու հապճեպ ծանոթության վրա, այլ երկարատև հարաբերությունների և սեփական զգացմունքների նկատմամբ վստահության վրա։ Այսօրը մենք կարող ենք սիրահարվենք առաջին հայացքից։ Հրաշալի օր է բոլոր տեսակի տոների ու միջոցառումների անցկացման համար։ Այսօրը շատ բարենպաստ է սիրո սեռական շփումների համար։ Շատ կարևոր է, որ սիրո երախտագիտության խոսքեր հնչեն կնոջը։ Լավագույն օրն է երկարաժամկետ և երջանիկ ամուսություններ կնքելու համար։ Խուսափեք դժվարություններից, չվիճաբանեք և պետք չէ վախենալ ոչ մեկից և ոչինչից։ Երազները կատարվում են երրորդ օրը։ Այգեգործություն, հիանալի օր է պարտեզում կարևոր գործերի համար։ Գլխավորն այն է, որ դուք ինքներդ դրանք կարևոր եք համարում։ Լուսինը գտնվում է Խեցգետի նշանում։ Դեկտեմբերի 9-ին ժամը 11:49-ից մինչև դեկտեմբերի 11-ը ժամը 00:09-ին։ Արդեն լույս 12-ից։ Երբ Լուսինը մտնում է Խեցգետի նշան, նա իշխում է սեփական տանը։ Հոգի է տանում ենթագիտակցության, մայրերի, հղիների, նորածինների մասին։ Նա պաշտպանում է ավանդույթները, տունը, ընտանիքը և ջուրը։ Աշխատանք։ Այս շրջանը հաջող է մանկավարժների համար, բոլորի համար, ովքեր ունեն մայրական հոգատարության ուժեղ բնաստ։ Ֆինանս. Բարենպաստ է մայրության և նորածինների հետ կապված գնումների համար։ Երեխաներն այս օրերին հատկապես ակնկալում են զգայունություն, քնքշություն, նրանք ցանկանում են իրենց ապահով զգալ։ Բավարար ուշադրություն չարժանանալու դեպքում հնարավոր են հիստերիա, քմահաճույքներ։ Բարենպաստ շրջան է դեմքի պլաստիկ վիրահատությունների համար։ Այս օրերին կարող եք նաև մանուալ թերապիայի սեանս անցնել և այցելել ատամնաբուժի։ Արգելվում է կաթնագեղձերի կոսմետիկ վիրահատությունը։ Դեմքի պլաստիկ վիրահատության համար այս շրջանն ընդհանուր առմամբ բարենպաստ է։ Կարող եք դաջվածք կիրառել և հեռացնել, ականջները ծակել, ջրի ընդհացակարգեր կատարել և դեմքի խորը մաքրում կատարել։